ինչը Դուք ուրախ եք Փարք Հիսուսին Ես այսօր ուզում եմ խոսամ մի թեմայի մասին, որը շատ կարևոր է եւ որը ունի զորություն դա Հիսուսի արյունն է։ Փարք Հիսուսին իր արյան համար, իր ամեն մի կաթիլը, որ թափեց մեր համար։ Ու կփորձեմ ինձ թվում է այսպես մի փոքր հետարգիր կանեմ, կգնանք 5 կտակառանից դեպի նոր կտակարան կտեսնենք որ աստված մարդկանց պատվիրել էր ցույցել տվել որ պետքա իրանք զոհեր անեն կլիներ նոխազների ղարների արյունը պետքա թափվեր ու ես հավատում եմ դա նրա համար էր որ ինքը մեզ նախապատրաստում էր նրա համար որ աստծո ղառնուկը պետքա գար այս աշխար ու ինքը պետքա մեր համար թափեր իր արյունը ու միչև անցնելը միչև հինգ տակարանում կարդալի ես զուզնամ մի այդ տեղ կանք կարդ իրար հետ մի հราว շալի տեղը հայտնություն 12 11-ը այսպես է ասում եւ նրանք հաղթեցին նրան գարի արյունովը եւ իրանց վկայության խոսկովը եւ չսիրեցին իրենց հոգին մինչեւ իմա հայտնություն 12 11-ը նայեք եթե նայում ենք առաջի են խոսքից են այդտեղ ի՞նչ ասում ասما իև նրանք ովքեր են նրանք գիտեք նրանք դա մենք ենք դա եկեղեցին է այսօր նրանք դա նրանք են ովքեր գնված են քրիստոսի արյունով ասما նրանք հաղթեցին նրան իսկ նա ով է նա է սատանանա ինչպես հաղթեցինք նրան գարի արյունովը հալելույա քրիստոսի արյունը ունի զորություն ու քրիստոսի արյունը տալիս ամենս հաղթանակ։ Փարք Հիսուսին։ Ու եթե նայում նա ենք հինգ տակարանը, եթե նայում նա ենք ծննդոց գիրքը, այնտեղ արդեն տեսնում ենք, որ Աստված սկսում է արարել երկինքն ու երկիրը։ Ու տեսնում ենք, որ նա ստեղծում է մարդուն իր պատկերով ու իր նմանությամբ։ Ու հետարքիրա, որ Աստված սիրում է մարդուն։ Ես միշ զարմացած եմ մնացել աստծո սիրո վրա որովհետեւ այն աստված այնպես սիրեց որ իր միածին ворթուն տվեց ինչի՞ է կարծում աստված չգիտեր որ իր ворթուն պետք կա տա արդյոք ինքը չգիտեր որ ադամը մեղքա գործելու արդյոք չգիտեր որ իեվան խափվելու է ասումա աստված ամեն բան գիտի ու իմ, ես շատ եմ զարմանում նրա շնորհքի վրա որովհետեւ աստված այս ամենը իմանալով Աստված Մարթուն սիրելով ինք հասեց թողտալ լինի։ Պատկերացնում եք Աստծո սերը ու Աստված սիրեց Մարթուն ու երբ որ Ադամն ու Եվան մեղք գործեցին Աստու խոսքը ծննդոցի մեջ ասումա որ Աստված որվա հով ժամանակին ձով ժամանակին գալիս ա որպիսի հաղորդակցվի Ադամի հետ ասումա Ադամ ու՞ր ես։ Իսկ Ադամը քանի որ մեղք էր գործել ինչ էր արել թաքնվել էր ու երբ որ 아դամը մեղկորտես տեսնում ենք որ աստված իրանց արդեն եդեմի ապարտեզից ուղարկում է բայց աստված միջև նրանց ուղարկել է ասում է հագցրեց շորերով ու շորերով նկատի ունի այնտեղ ասում է որ կենթանու շորերով հավանաբար ես մտածում եմ որ առաջին զոհը որ եղելա դարելա աստված Երբ որ նրանց շորերը հագցրել։ Ու դա հենց այնպես չէր, որ եթե Աստուծո խոսնեն ասում ա որ միչեւ մենք մի զոհ կանայինք արդեն Աստված արդեն իր զոհը պատրաստել էր որպես աներ։ Ու դա Քրիստոս Հիսուսն էր։ Հ Alleluia։ Ուստի 21-րդ խոսքում ասում ա Ծննդոց 3:21-ում, եւ Եհովա Աստվածը Ադամին եւ նրա կնոջը համար կաշվե հանդերձներ չինեց եւ հագցրեց նրանց գոշվի հանդերձներ։ Հավանաբար միգուցե եղել է այն գարան, չգիտեմ ինչի, բայց այն եղել է կենթանու, ու հաստատ Աստված առաջինն է, զո ար է։ Ամեն։ Ուդրանից հետո մենք տեսնում ենք, որ եւ սա էս մի հայտնությունը կuzenam կիսվեմ ու առաջ անցնենք, որ երբ որ Ադամը մեղքը գործում, երբ որ այն цаրից հայտնում, որ բարի ու չարը գիտության цаռն է, Աստված Խերովբերներին ակարքում, այնտեղ գրագես սուրեր են լինում, որ նրանք չմոտենան կյանքի цаռին։ Ու ինձ համար թվում էր, ասում եի, Տեր Աստված, ինչի համար չթողացիր, որ իրանք ուտեն կյանքի цаռը։ Բայց հետո հասկացա, պատկերացրեք, երբ որ իրանք মেঘի մեջ ուտեին կյանքի цаռից, ինչ կլիներ։ Ինչ թե ո՞նց նրանք հավիտյան կապրեին։ Ու պատկերացնում եք, երբ որ իրանք Ադամը հավիտյան ապրեր ու মেঘի մեջ ապրեր էլ բերկություն չէ լինի։ Դրա համար Աստված կարկեց քերոբեներին, հրեշտակներին, որպիսի պահեն, որպիսի կյանքի ծառից չուտեն, բայց դա վերջ չի։ Որովհետեւ հայտնության մեջ այնտեղ ասումա, որ նրանք, ովքեր Քրիստոսի արյունով գնvæցին, նրանց ཐույլ կտամ, որ կյանքի ծառից ուտեն։ Հ Alleluia։ Փաստորեն տեսնում ենք, որ այն ժամանակ Ադամը չկարեցավ ուտել, ինչ համար որ ուտե մեղքի մեջ էր, մեղքի հարցը դեռ լուծված չէր, բայց երբ որ Քրիստոս Հիսուսը իր արյունը թափեց մեր համար։ Իրա արյունը սրբեց մեզ։ Ու այդ ժամանակ Հիսուս ասումա՝ ով որ հartifactId դրան որ ուտի կյանքի цаրիցը։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ու հաջորդ տեղը որ կուզենամ նայենք Ադամից ու Եվայից հետո տեսնում ենք որ Ադամն ու Եվան մի ворթի են ծնում եւ նրա անունը դնում են Կայեն։ Ու Կայեն հենց այնպես չէի անունը Ադամը դնում է այդ անունը Կայեն, որովհետեւ Կայեն նշանակում է մա մարդ, ստացա Եհովայով։ Եվ Կայենը առաջին մարդն էր, որը ծնվեց այս աշխարի վրա։ Ու շատ ցավալի է այս մյուս փաստը, որ ինքը առաջին մարդն էր, որ ծնվեց ու առաջին մարդն էր, որ մարտհասpanություն արեց։ Ինքը սpanեց ի իղբորը Ու տեսնում ենք, որ երբոր Հաբելն ու Կայենը պետքա կա զոհ մատուցեին Ծննդոց 4-ի 4-ում, ասма Հաբելն էլ մատուցրեց իր ոչխարների անդրանիկներիցը եւ նրանց પરાարդներիցը։ Եւ Եհովան Հաբելին եւ նրա ընצאին մտի կարավ։ Իս Կայենինը ոչ, որովհետեւ Կայենը երկրի բթխիցը զոհ մատուցեց։ Ինչն է տարբերությունը։ Նայեք։ Հաբելը նայեք Կայենը զոհ մատուցեց ու ինքը տեսնում ենք, որ ասումա ոչխարների անդրանիկներիցը այնտեղ նորից արյուն հատավ։ Իսկ Կայենի զոհի մեջ ոչ մի արյուն չկար։ Օհստվաց ասաց նրան. եթե բարի լինես, քո զոհը կբարձրանա, բայց եթե չէ, որտեվ ասած դու պետքա իշխես մեղքին բայց նա չկարողացավ ու ինչա կատարվում հետո տեսնում ենք որ ինքս սպանում է իր եղբորը որը շատ ցավալի է բայց նորից այստեղ տեսնում ենք արիունը բայց այդ արիունին աստված պատասխանում է այդ արիան զոհին հաջորդ տեղը տեսնում ենք նոյի կյանքը ու նույնպես տեսնում ենք ոնտեղ զոհը երբ որ աստված նոյին կարքեց, որպիսի նա տապան կառուցեր, ինքը վստահեց աստծուն, ինքը հավատաց աստծուն, ու ստեղծեց կառուցել տապանը։ ու երբ որ 40 օր, 40 գիշեր ջրեր եղան, եւ հետո տեսնում ենք, որ ջրերը վարարեցին, ինչա լինում, երբ որ նոյը տապանից հիշնումա։ Ծննդոց 8:20-ում ասում է, եւ նոյը մի ծեղան շինեց Եհովայի համար։ Եվ առավ բոլոր մաքուր առնասուններիցը եւ բոլոր մաքուր թրջուններիցը եւ սեղանի վրա ողչակեսներ մատուցրեց։ Նույն կանքում էլ տեսնում ենք, որ ինքը զոհա անում։ Տեսնում ենք, որ Արիան զոհա անում։ Ու այս ամեն ինչը հենց այնպես չէր։ Սա նախապատրաստում էր թե ինչա կատարվելու նոր կտակարանում։ Ոստերիա ֆորնոմես ինքան համեմատություններ կան եթե վերցնենք Ադամի կյանքը երբ որ խոսում ենք արյան մասին որտեղից եկավ Ադամի արյունը որովհետև ինքը ֆիզիկական հայր ու մայր չուներ այն եկավ Աստծոց ու երբ որ նայենք երկրորդ Ադամին մեր Տեր Քրիստոս Հիսուսին որտեղից եկավ իր արյունը որովհետև ասում են Մարիամը Սուրբ Հոգու ցղյացավ Փաստորեն իր ֆիզիկական ծորից չեկավ այդ արյունը այն եկավ նորից աստծոց։ Եթե ես տեսնեմ, որ նորից Նոյը զոհ համատցում, նորից Արյունա <th> աֆում։ Մյուստեղը Աբราհամն ու Իսահակի պատմությունն է։ Երբ որ Աբราհամը պատկերացնում է 25-ը տարի շառունակ սпасում էր խոստմանը։ Ինքը 100 տարեկան էր, ու Աստված խոսած իրա հետ, ասաց՝ «Որդի ես ունենալու»։ 25-ը տարի շառունակ Աբրահամը paw-ում էր ի հուսգնում իր կյանքում, որ ինքը որդի ունենալու, ճանայելով թե ինչքան ծեր է։ Ճիշտami փոքր ուզեցավ առաջ ընկնել, բայց Աստված իր խոստմանը հավատարի մեղավ։ Ու երբ որ Աստված ասեց Աբրահամին, որ դու պետքա զոհ մատուցանես քո որդին, որին ինքը այդքան սիրում էր, падկիրացնենք այս դրվագը։ Աստված խոսում է Աբրահամի հետ։ Աբราհամը վստահում աստուն, ել կնոջը չի հարցնում, կրոնջ հետ չի խորհրդակցում, վստ아ումა ու գնում այդ քայլին։ Ու պատկերացնում եք 3 օր շարունակ իրան քայլում են։ Ու Աբราհամը առաչի օրը պատկերացրեք, քայլումա, միգուցե նայումա իրա ворթուն ու գիտի որ մի որոշ ժամանակ հետո իրա ворթուն չի տեսնելու։ Բայց Աբราհամը իր մտքում չերկ եր մտեց։ Ինքը վստահեց աստծո խոսքին։ Ծննդոց 22:13-ում Աբրահամ, ասում է, «Եվ Աբราհամը, Աբราհամը իր աչքերը վեր բարձրացրեց եւ նայեց։ Եւ ահա մի խոյ կար։ Իտեւին մածառներումը, եղջուրներով մբրծնված։ Եւ Աբราհամը գնաց եւ խոйно առավ եւ նրան իր որդու փոխարեն ողչակես մատուցաց։ Հալելույա։ Խտեղ տեսնում ենք, որ Աբราհամը իր որդու փոխարեն, որ ինքը աստունը վստահեց, որ մեր իր որդուն զոհայր։ Տեսնում ենք, որ Աստված ցույց չի տալի նրան։ Բայց տեսնում ենք այստեղ, որ մի խոյ ինքը վերցնում է ու զոհամատուցում։ Բայց նորից տեսնում ենք ինչը, նորից տեսնում ենք Արյունը։ Ու այս պատմությունը հենց այնպես չէր։ Աստված նայեց Աբราհամին ու ես վստահ եմ ասեց, եթե դու կարող ես քո որդուն զոհել, ապա ես էլ պատրաստ եմ իմ որդուն զոհել։ Ու դա գիտեք, ինձ թվում է այն սարն էր, որտեղ որ Հիսուսը տեսնենք, որ խաչվում է։ Ու հենց այնպես չէր, որ Իսահակը փայտը դրել էր իր ուսերին ու բարձրանում էր Սարը իր ակամքով։ Նույնել Հիսուս Քրիստոսը վերցնում է փայտը, խաչը դնում է իր ուսերին ու իր ակամքով բարձրանում է խաչը, բարձրանում է Սարը։ Հ Alleluia Սրանք ուղակի օրինակներ են։ Ինչի համար եմ ուզում կարդամ այս օրինակները, որովհետև տեսնում ենք, որ բոլորը անցնում են արյան ճանապարով։ Այնտեղ պետք է արիուսով, գարներզով էին, պետք է արիունթաֆեր։ Ու երբ որ գալիս ենք Ելից գիրքը, տեսնում ենք այնտեղ Զատիկը, որ Աստված Մովսեսին պատվիրեց, որ պետք է Զատիկ արվեր։ Եվ Ելից 12:13-ը ասում է, Եվ արյունը ձեզ համար նշան լինի ձեր եղած տների վրա։ Եվ երբ որ արյունը տեսնեմ, ձեր վրայից պիտի անցնեմ, եւ հարվածը ձեզ, ձեզ վրա պիտի չգա ձեզ կորցնելու համար, երբ որ Եգիպտոսի երկիրը զարկեմ։ Ինչ հետ արքիրա, չէ՞, այդ նայեք, Աստված Մովսեսին падվիրումա, որ պիսի իսրայելի ժողովրդին падվիրի, ասումա եւ արյունը Ձեր համար նշան լինի։ Ինքը չասաց ես կտեսնեմ ձեր ցավերը, Աստված չասաց ես կտեսնեմ ձեր արցունքները, Աստված չասաց կտեսնեմ ձեր տառապանքները, կտեսնեմ ձեր սիրտը, ինքը ասաց ես կտեսնեմ Արյունը։ Հալելույա։ Ու Արյունը ասեց՝ դա նշանի համարա։ Արդյոք ունենք այդ նշանը մեր կյանքում։ Արդյոք ունենք այդ նշանը արյան մեր կյանքում հալելույա ու աստված չնայեց թե տան մեջ ով կա երբ որ աստված ասեց վերցրեք որ պիտի պետքա արյունը քսեք ինքը չնայեց տան մեջ ով կա եթե դու քեզ այսօր հարցես տալի միգուցե ասում ես ես արժանի չեմ որ աստված ինձների։ Եթե միգուցե դու ասում ես, ես այնքան մեղավոր եմ, որ աստված չի կարա ինձների։ Եթե ասում ես, այնքան մեղավոր եմ, որ աստծո մոտ չեմ կարող գնամ, ապա քեզ մի բան կառամ ասեմ։ Հիսուսի արյունը կարա քեզ մաքրի։ Որովհետեւ աստված չի նայում, թե իշքան մեղք ունես դու։ Աստված չի նայում, թե իշքան խնդիրներ ու խնդիրներ ունես դու։ Աստված նայում է նշանին։ Աստված նայում է այդ Արիանը, որովհետև Արյունը ունի զորություն, մաքրելու ամեն մի մեղք։ Հ Alleluia։ Եվ աստուո խոսքը ասում ա՝ որ զատիկը դայնս Հիսուս Քրիստոսն ա։ Եվ առածի Կորինթացի 5-ի 7-ում ասում ա՝ դեն գցեք հին խմորը, որ նոր զանգված լինեք, ինչպես որ անխմոր եք, որովհետև մեր զատիկը մορտվեց հավ մես համար քրիստոսը աստծո խոսքը ասումა որ զատիկը դա հենց Հիսուս Քրիստոսն էր այդ գառնուկը որ պետքա զոհվեր դա Հիսուս Քրիստոսն էր հալելույա ու Հովանես 1:29-ում երբ որ Հովանես մկրտիչը տեսնումა Հիսուսին Տերվից գալուց նա նայումა Հիսուսին ու ինչ ասում ասումა ահա աստծո գառը որ վերառնում աշխարհի մեղքը հալելույա Հիսուսներ ղարը, որը պետք է զոհվեր մեր համար, մեր փոխարեն։ Եվ Ելից 12-րդ առաջի գլխից երբոր կարդում ենք, տեսնում ենք, որ Զատիկը սկիզմներ ամեն բաների։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի եւ Ահարոնի հետ Եգիպտոսի երկրում ասելով. «Այս ամիսը ձեր համար ամիսների սկիզբ լինի»։ Ձեզ համար տարվա ամիսների առաջինը լինի նա։ Հ Alleluia։ Պատկերացնում եք Իսրայելի ժողովուրդը 400 տարի շարունակ գերության մեջ։ Որիշ ոչ մի բան չեն տեսել բացի գերությունից։ Ու հանկարծ մի օր Աստված ասում է, որ ձեր համար այսօրվանից ամեն բան նոր ասկսվելու։ Ամեն բան նորա լինելու։ Ու Քրիստոսով, երբ որ մենք ընդունում ենք Քրիստոսին, Երբ որ իր արյունը մեզ ծածկում է, գիտեք ինչա կատարվում, հներն անցնում են, ամեն բան նորալինում։ Ու մենք նոր ստեղծված արարածներ ենք լինում Քրիստոս Հիսուսի մեջ։ Ու զատիկն աև մեր համար նոր սկիզբ ա։ Հալելույա։ Եվ երրորդ երրորդ խոսքը երբ որ կարդում ենք, տեսնում ենք որ զատիկի ժամանակ Աստված իր զոհը արեց անznական։ Այո, Աստված իր ворթին տվեց աշխարի համար, բոլոր մարդկանց համար, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարը, որ տվեց իր որդին, բայց նա դայev այլևս նայev անձնապես։ Ոչ թե միայն աշխարի համար, այլ նաև անձնապես քո իմ համար։ Ու երրորդ խոսքից, երբոր կարծում ենք, այստեղ ասում է Իսրայելի բոլոր ժողովքի հետ խոսեց ասելով, Այս ամսի 19 ամեն մեկը իր համար մի գառ առնի իրենց հայրերի տան համեմատ տունը 1 գառ։ Եվ եթե 1 տուն 1 գառի համար քիչ լինի, թող նայրի տան մոտ եղած դրացու հետ հոգների տվի համեմատ առնի, միշտ մեկն իր կերացի, ամեն մեկն իր կերացի չափ հաշիվ անեք գառի վրա։ Հ Alleluia։ Այստեղ ասում, ամեն միտուն իր գառը վերցնի։ Քրիստոսն իբրևի զոհ արեց, ինք արեց անձնապես մեր ամեն մեկիս համար անհատական։ Հալելույա։ Այստեղ ուզում եմ մի փոքր ուշադրություն առնենք, որ ասում է Ամսի 10-ին։ Նայեք, այն ժամանակ Աստված ասեց. Ամսի 10-ին կվերցնես, 4 օր կպահես գառը, 14-րդ օրը զոհ կանես։ Դուք միգուցե չկապկերացնեք, բայց Քրիստոս Հիսուսը Ամսի 10-ին մտավ Երուսաղեմ։ 4 օր մնաց, չարչարեցին։ 14-րդ ώρα խաչը բարձրացավ։ Հալելույա։ Աստված տեսնում ենք, որ ցույց էր տալիս ամեն մի բան նախապատրաստում էր, որ Քրիստոս Հիսուսը խաչվելու է։ Ու հաջորդ խոսքում տեսնում ենք, որ գառը պետք է լիներ անարած։ 5-րդ խոսքը ասում է. «Ձեր գառը անարած, արու մեկ տարեկան լինի, ոչխարների ցը կամ այծերի ցը առնեք»։ Եվ պահեք ձեզ համար միջև ամսի 14-րդ օրը եւ Իսրայելի ժողովքի բոլոր բազմությունը մորթեն նրան իգվա դեմ։ Հ Alleluia։ Այս բոլոր ամբողջ 12-րդ գլուխը խոսում է Մեսիայի մասին, խոսում է Հիսուս Քրիստոսի մասին։ Ամեն մի խոսքերը կատարվել է Հիսուսի կյանքում։ Ու ասումა որ Գառը պետք է լիներ անարատ, ու Աստուծո խոսքը ասումა որ Հիսուս Քրիստոսը 33 տարի ապրեց ու իր վրա ոչ մի մեղ չգտնուվեցավ։ Երբ որ տարան քահանաների մոտ, երբ որ տարան ծերերի մոտ, ասումա ոչ մի մեղ չեն կարող անում գտնեին որպիսին նրա դեմ խոսային։ Նա էր անարատ գառը, որ վեր առավ աշխարհի մեղքը։ Հ Alleluia։ 21-րդ խոսքում ասումա եւ Մովսեսը կանչեց իսرائیլի բոլոր ծերերին եւ ասեց նրան. «Ընտրեցեք ձեզ համար ձեր ընտանիքի համեմատ գառն առեք եւ զատիկը մորթեցեք»։ Եվ զո պայփունջ առեք եւ կոնքի մեջ եղած արյունը թաթախեցեք եւ կոնքի մեջ եղած արյունից կսեցեք դրան վրայի սեմին եւ երկու դրանդիկերին եւ մինչեւ առավոտ զեզանից մեկը իր տան դռницա դուրս չգա եւ Եհովան եվ եգիպտացիներին զարկելու համար պիտի անցնի եւ երբ դրան վրա սեմի եւ երկու դրանդիկերի վրա արյուն տեսնի այն ժամանակ Եհովան այն դրան վրայից ոքան չնի եւ թող չի տա սատակցին որ ձեր տները մտնի ձեր զարկելու համար հալելույա մի այստեղ միտեղ կուզենամ ողակի մեր աշادرությունը նայեն զոպայի փունջին այստեղ ասում է կվերցնի քահանան զոպայի փունջը այստեղ ասում է որ ամեն մեկը պետքա իր տան գլխավորը վերցներ եւ մի ուրիշ եղել ասում է քահանան վերցնում էր զոպայի փունջը զոպանել այս բույսնա Եթե չգիտեք, այսպիսի բույսեր եւ վերցնում էին ամանը, որի մեջ արյուններ, թաթախում էին արյունի մեջ ու քահանան սկսում ասում ասմա սրսկում է, ասմա էր, ասում աս մարդկանց վրայ էր գցում ու այդպես սրփվում էին։ ու ասում աս այստեղ ամեն մի մարդ վերսնի զոպայի փունջը ամանի մեջ թաթախի այդ գարյան արյունը օքսիտան դրանդիկներին եւ կողքերին։ Ինչի համար եմ ուզում կարդալ ամes խոսքը, ինչի համար աշադրությունն իքը մեր դարձրեցինք զոպային։ Գիտեք, քահանան վերցնում էր զոպան, թաթախում էր արյան մեջ ու սրսկում էր։ Այսօր դա նաև մենք ենք անում։ Այսօր դա մենք ենք անում, այն ժամանակ, քան ֆիզիկական էր անում, բայց գիտեք, այսօր ինչպես ենք մենք անում, զոպան դա մեր հավատքն է։ Մենք մեր հավատքով քսում ենք Քրիստոսի արյունը մեզ վրա։ Երբ որ քահանան վերցնում էր զոփան արյունի մեջ, երբ որ քսում էր, հա, այդ ժամանակ էլ մենք մեր կյանքում զոփան մեր հավatքնա վերցնում ենք մեր հավatքով Քրիստոսի արյունը, ու այն պատում ենք մեր ընտանիքներում, մեր կյանքերում։ Ու միստերը տեսնում ենք, որ Եվտաստիների մեջ, որ Մովսեսը կարքեց ու ասաց, որ մի խոյ վերցներ եւ մորթեին Եվ Մովսեսը կսեց այն Ահարոնի ականջին, Ահարոնի աջ ականջի բթակին եւ նրա աջ ձեռքի մատին եւ նրա աջ ոտքի մեծ մատին։ Ինչի համար էր սա։ Մովսեսը կսում էր քահանայի ականջին։ Նայեք, այդ արյունը այսօր մեր կյանքում կսված է։ Ամեն Ամ մի քրիստոնյա, որ Քրիստոսի արյունը իր վրա կսված է, ինչի համար է կսված մեր ականջին որպեսի մենք կարող լինենք աստուծայինը լսել։ Հովանեսի մեջ միտեղ ասում է, երբ որ Աստված խոսած, մարդիկ ասացին, մենք լսեցինք որոտ մունքի ձայն։ Մարդիկ չկարողացան լսեին աստուծայինը։ Մեկ ուրիշտեղ ասում է, որ Աստված երբ որ եկավ սարի վրա խոսած, մարդիկ ամպի ձայն լսեցին, չեն կարողանում լսեին աստուծայինը։ Բայց այսօր ես ու դու, երբ որ Քրիստոսի արյունը մեր ականջներին քսվա, մենք կարողանում ենք լսել աստծո ձայնը հալելույա հաջորդ տեղ ասում ན་րա ձերքիներ քսվում ինչի համար է գսում ձերքին ձերքը գործելու համարա եթե դու ուզում ես աստծուն ծառայես եթե ուզում ես նրա արքայության մեջ օկտակալ լինես դու չես կարող ծառայել նրան եթե արյունը քո կյանքում քսված չի եթե քրիստոսի արյունը քո վրա չի դու չես կարող ծառայել աստծուն դա հաճելի չլինի նրան Դրա դե համար առաջինը մենք պետքա մաքրված լինենք նրա արյունը պետքա մե մեր ձերքերին պետք քսված լինի որ կարողանանք ծառայել նրան։ Մեր դե ականջներին պետքա քսված լինի որ կարողանանք լսել նրան։ Դրա դե համար երբոր հիմա հավատացյալը նստի այստեղ, լսի խոսքը կհասկանա։ Դրսից մեկին বেরես, ասի, ինչա խոսում, չեմ հասկանում, որովհետև իր այդ արյունը Քրիստոս իր անջների վրա դեր քսված չի։ Նրանք չեն կարողանում լսել Աստծո խոսքը, չեն կարողանում հասկանան։ Իրանց համար вороտ մունքից այն է։ Բայց երբոր տiroջ արյունը քո ականջներին աքսվում, դու կարող ես լսես։ Քո ձերքերին աքսվում, դու կարող ես ծառայել Տiroչին։ Քո ոգիներին աս սկսվում, դու կարող ես քայլել Աստծո հետ։ Հալելույա։ Ուզում եմ հաջորդ տեղը որpիսի նայենք հոբի կյանքում։ Տեսնենք թե ինչ զոհա ինքը մատուցում։ Ասմա հոբի մեկի առաջի գլուխ առաջին խոսքում ասում է մեկ մարդ կար հուս երկրում անունը հոբ եւ այն մարդը կատարյալ եւ ուղի եւ աստվածա վախեր եւ հերանուներ ճարությունից եւ նրա համար 7 աւորթիկ եւ 3 աղջիկներ ծնվեցան նրա խաշինքներն էին 7000 ոչխար 3000 ուխտ 500 լուծյես եւ 500 մատակէշ եւ 500 ծառաներ Եվ այդ մարդը բոլոր արևելքից մեծ էր։ Եվ նրա ворթիկը գնում եւ խնջույք էին անում տանը ամեն մեկ իր օրին։ Եվ մարդ էին ուղարկում եւ կանչում նրանց երեք քույրերին եւ իրանց հետ որպիսի իրանց հետ ուտեն եւ խմեն։ և Եվ երբոր խնջույքի օրերը լրանում էին այն ժամանակ հոբն ուղարկում նրանց սրփում էր եւ առավոտանց վերեր կենում եւ ողջակեզներ էր մատուցում նրանց ամենի թիվովը, որովհետեւ հոբը ասում էր good ես ворթիկս մեղանջել են եւ աստուն հայույել իրան սրտնումը հոբը այսպես էր անում ամեն ժամանակ տեսնում ենք որ հոբը նորից զոհ амаտություն ինչի համար որպիսի սրբեր իր ворթիներին ու տեսնում ենք որ հոբը خی շատ հարուստ շատ ծառաներ շատ ունեցվածքներ ու աս, սատանան գալիս այն երրորդ խոսքում ասում ի թե հոբը ծրի աստվածավախ չէ որ դու նրա տունը նրա բոլոր ծածկած վածկը ցանկով շրջապատելես, նրա зерքի գործը օրնելես, նրա հոտերը տարածվել են երկրի վրա։ Միգուցե դուք ցա լսել եք, բայց ես նորից կuzեմ ասեմ։ ไหนք ինչ էր անում Արյունը։ Երբ որ հոբը ամեն անգամ, ամեն առավոտ Արյունը, երբ որ ինքը իր word-ներին սրբում էր, ինչ էր անում Արյունը, ասಮಾ այդ Արյունը նրա տուններ պահում, ասಮಾ նրա նրաներ պահում։ Նրա ստացվածքներ ցանկով շրջապատում, նրա ձերքի ցողներ օժնում եւ նրա հոտերը տարածվում էին։ Այսօր ես ու դու իմ խնդրանքն ա, որ ամեն առավոտ կարթնանաս։ Միչև գործի գնալը կամ միչև տնիցը դուրս գալը, ինչպես քանաներն էին զոպայով արյունս ըսրսկում, այնպես էլ դու արթնացիր առավոտյան։ Բարձրացրած ձեռքերը դեպի երկինք, ոսա Տեր Հիսուս, երս հրճակում եմ քո արյան պաշտպանությունը իմ ընտանիքիս վրա իմ կյանքիս վրա իմ ունեցածքիս վրա իմ ստացածքիս վրա իմ ձերքիս գործի վրա իմ ֆինանսների վրա ու դու կտեսնես որ կորնուես դու որովհետև եթե հոբը օրնվել էր եթե իր ամեն ինչը ցանկով շրջապատել էր ապա որքան առավելվենք որ մեր վրա քսվածա քրիստոսի արյունը դրա համար ամեն առավոտ միչև կարդնանաս կգնաս գործի հրճակիր Քրիստոս Հիսուսի արյունը քո կյանքում եւ թող այդպես էլ քովըս սկսվի հալելույա Ու կուզեմ մի քանի տեղ կարդամ որտեղ տեսնենք որ Հիսուսը իր արյունը ཐափեց մենք տեսանք 5 տակառանում ու կնայենք նոր տակառանում որ Հիսուսը իր արյունը 7 տեղ ཐափումա Առաջինը դա սա էր, երբ որ ինքը Գետսեմանի պարտեզում, երբ որ վերցրեց իր աշակերտերին ու երբ որ գնաց աղոթքանելու։ Ղուկաս 22:44-ում ասում է, եւ նրա քրտինքն էլ ինչպես Արյունի կաթիլներ թափում էին երկրի վրա։ Պատկերացնում եք ինչպիսի մնամար տեր գնում այսպես ասալ, այսպես ասած իր մտքի մեջ։ Ու Քրիստոսը Ոչ թե խաչի վրա, ոչ թե մի քանի օր հետո խաչվեց, կարելի է ասել այստեղ ինքը խաչվեց արդեն։ Երբ որ իրամդքում ինքը հաղթեց։ Երբ որ ասեց հայր, ոչ թե թող լինի իմ կամքը, այլ թող լինի քո կամքը։ Այդ շամանակ էր։ Ու այստեղ տեսնում ենք առաջի անգամ որ Քրիստոս Հիսուսը ཐապումա իր արյունը ինքի համար, որpիսի մեր միտքը բժշկուած լինի։ Հ Alleluia։ Մեսսանքը տեսնում ենք, որ Համազան Եսայա 50-ի 6-ում ասում է, նրա תיկունքը իմ תיկունքը տրվեց տվեցի հա, հարվածողներին եւ իմ ծնոտին կրփողներին։ Իմ երեսը չծածկեցի նախատի, նախատինքից եւ թոքից։ Հավանաբար գիտեք, նրա մորուք այնքան էին քաշել, որ այն լիովին արյունով պատված էր։ Եսայաի 1-ի ուրիշ գլխում ասում է, նրան այնքան էին այն ծեծել, որ չէին կարող, եթե մեկը տեսներ, չէր կարող ասել, որ նա մարդ է։ Աйքան նրան ծեծել էին։ Եվ մյուս անգամ, երրորդ անգամ տեսնում ենք, որ Հիսուսը իր արյունը թափում է, երբ որ նրա գլխին փշերսակ են դնում։ Եվ նրան ծիրանի հացին եւ փշերից պշե, շինված բսակ դրեցին նրա գլխին։ Տեսնում ենք չորրորդ անգամ, Հիսուսը թափեց իր արյունը մեր համար։ Մյուսը տեսնում ենք, երբ որ նրա թիկունքին հարվածում են։ Ոուստա իմ թիկունքը տվեցի հարվածողներին եւ իմ ծնոտին կրփողներին։ Իմ երեսը չտածկեցի նախատինկիցը եւ թուքիցը ան ժամանակ գիտեք ռոմեական կարելի ասել օրինքի համաձայն եթե չեմ սխալվում 49 անգամ մտրակում էին ու ամենավատ ձևերով նրան չարչարում էին ու այդ ամեն մի կաթիլ արյունը որ թափվեց Եսայա 53-ի 5-ում ասում ասումա նրա վերքերովը մենք բժշկվեցանք դա մեր բժշկության համար էր հալելույա 5-րդ անգամ տեսնում ենք որ իր արյունը թափма երբ որ նրա ձեռքերն են խաչում Երբ որ նրա ոտքենեն խաչում վեցերորդը եւ վերջի անգամ երբ որ զինվորը նրա կողքնախոցում ու այդ ժամանակ գալիսա Ջուր եւ Արյուն ու այդ դա էր ժամանակը երբ որ եկեղեցին ծնվումա հալելույա Ոստո խոսքը ցույց է խոս տալի որ Արյունը ունի երկու կող. մի կողմ մի կողմը դա դատապարտությունն դա է իսկ միս կողմը փրկությունն է Եթե մենք ընդունենք Քրիստոսի արյունը, մեզ վրա դատապարտություն չի գա։ Եթե ընդունենք Քրիստոսի արյունը, մենք փրկություն կստանանք։ Կողոսացի 1:20-ը ասում է. «Եվ նրանով ամենահաշտեցրեց նրա հետ, խաղաղություն անելով նրա ձեռովը, նրա խաչի արյունովը»։ Եվ երկրիս վրա, թե երկրիս վրա, թե երկնքում է լինողներին։ Հ Alleluia։ Ես քընթեի փառաբանության թիմը, որ պիսի գար։ Փառք Հիսուսին, փառք Հիսուսին իր արյան համար, որովհետև գիտեք, ուրիշ ճանապարհ չկա։ Բացի Քրիստոսի արյունից ուրիշ ճանապարհ չկա։ Հիսուս ասաց. Ես եմ դուռը, ես եմ ճանապարհը։ Եթե մեկը այս դռնով չգա, ուրեմն ինքը գող է ու ահազակ։ Միայն Քրիստոսով ա ճանապարհը միայն նրա արյունովա փրկությունը դրա համար այսօր մենք պետք կունենանք այդ նշանը այդ արյան նշանը մեր կյանքում քսված եւ մի քանի տեղեր կuzնամ կարդամ թե ինչ արեց արյունը մեր համար քրիստոսի առաջինը դա քրիստոսի արյունը մեզ փրկեց առաջինը Պետրոս 1:18-ը ասում է գիտենալով ոչ թե ապականացու արծաթով կամ ոսկեով փրկվեցանք մեդ հայդին ավանդ ունայն վարունքից այլ քրիստոսի պատվական արյունովը ինչպես մի ամբից եւ անարատ գարի քրիստոսի արյունը ունի ունակություն բերելու մյուսը տեսնում ենք որ քրիստոսի արյունը նաեւ կարամես մաքրի ասում է բայց եթե լույսի մեջ մնանք ինչպես նաեւ լույսի մեջ հաղորդություն ունենք իրար հետ եւ նրաworth-ի հիսուս քրիստոսի արյունը մեզ սրփումա Ամեն Ամ մեղքերիցը։ Հ Alleluia։ Քրիստոսի արյունը, կարա մեզ սրբի, կարա մեզ մաքրի։ Եթե մենք քայլում ենք լույսի մեջ, յուստեղ ահսումա որ Քրիստոսի արյունը մեզ նաև արդարացնում ա։ Ապա որքան ավելի հիմա որ արդարացակ նրա արյունովը կփրկվենք ցալիկ, նրանով գալիք բարկությունիցը։ Ինչով արդարացանք նրա արյունովը։ Քրիստոսի արյունը կարա մեզ արդարացնի։ Հաջորդտեղ ասումա որ Քրիստոսի արյունը կարամես սրբացնի։ Նրա համար Հիսուսն էл որպիսի բուն իր արյունով աշ ժողովրդին ի՞նչ անի սրբի։ Քրիստոսի արյունը կարամես սրբի։ Հաջորդ տեղը տեսնենք որ Քրիստոսի արյունը կարամես կյանք տա։ Աստված ղեփտացիների մեջ 17-րդ -17 գլխում՝ պատվիրեց իր ժողովրդին ասեց հանգarts արյուն չխմեք, չտեք, որովհետև ի՞նչ կա ալյան մեջ քյանք կա։ Ու նա տվեց, որբիսի դրանով լիներ թողություն մեղքերի։ Ու Հիսուսը առաջի կորընթացների մեջ ասաց. «Վերցրեք այս հացը, կերեք, որովհետև սա իմ մարմինն է, ու այս արյունը խմեք, այս գինին խմեք, որովհետև իմ արյունն է»։ Պաստորը, եթե մենք նրա արյունն ենք ընծնում, մենք ընդունում ենք նրա կյանքը, որովհետև արյան մեջ կյանք կա աստված ղեփտան ծիների մեջ পাঠվել է դրա համար ամեն ժամանակ հաղորդություն ընդունելուց երբ որ գինին խոմես որ նա পাঠվել էր նա ասումա դրանով մենք ընդնում ենք նրա կյանքը յստեղ ասումա որ քրիստոսի արյունը նաև մեր համար բարեխոսում է, է եւ նա եւ նրա եւ նր նոր կտակարանի միշտորտ հիսուսին եւ նրա արյունի սրսստմանը որ ավելի լավ է խոսում քան թե հապելի արյունը արյունը բարեխոսում է եւ վերջի տեղը որ գուզենամ ասեմ դա սա է Քրիստոսի արյան պատճառով մենք մուտք ունենք մենք մուտք ունենք սրբության սրբոցը որովհետեւ երբ որ Հիսուսը ասեց կատարվեցավ խաչի վրա այդ ժամանակ վարագույրը պատրվեց ու մենք ունենք դեպի սրբության սրբոցը ունենք մուտք որ կարող են գործել ամեն ժամանակ։ Ու դա դիտեք, եթե ես փա կատարվում, երբ որ փակում ես քո աչքերը, երբ որ երկրปագում ես ծնիոճը, դու կարող ես նրան ներկայության մեջ լինել, սրբության սրբոցը լինել։ Ինչի պատճառով, արյան պատճառով։ Հալելույա։ Ու դիտեք, այսօրվա իմ կոչն է, եթե դու ճունես այդ արյան նշանը քո կյանքում, եթե այդ ուխտը ճունես արյան Աստծո հետ, կլինի դուքստեղ նստած է կամ երբ որ ինձ նայում եք, կանչիր Հիսուսին քո կյանքում կանչիր Հիսուսին որբիսի իր արյունը որպէս նշան քո վրա քսվի որովհետեւ գիտեք սատանան չի վախենում ոչ թէ քեզանից ոչ թէ ինձանից ինքը չի վախենում մեր իմաստությունից կամ մեր տեսքից ինքը վախենում է Քրիստոս Հիսուսի արյունից ու աստված երբ որ նայեց մեզ չնայեց մեր իմաստությանը կամ գեղեցիկ արտակնին կամ չնայեց մեր լավ լինելու համար որ մեզ փրկեց այլ նայց իր արյանը որովհետև իր արյունը դարձավ նշան ինձ համար որը քսվեց մեզ վրա ու այսօր մենք պատված ենք Քրիստոսի արյունով հենց այնպես չէ որ աշխարհի ժողովրդին կարա ամեն բան գալ լինի բայց քեզ չէ որովհետև իր արյունը ցանկապատի պես պատումա քո կյանքը հալելույա եկեք ոդքի կանգնենք միաբան Կեկ միաբան աղոթենք եւ վերջում երկրպագենք մեր ծիրոջը։ Հ Alleluia Հիսուս Alleluia սքանչելի Տեր։ Տեր Հիսուս շնորհակալ ենք ես Տեր։ Տեր շնորհակալ ենք քո ཐապած ամեն մի արյան համար Տեր, ամեն մի կաթելի համար Տեր։ Շնորհակալ ենք Տեր, որ դու մեզ գնեցիր Տեր, որ դու մեզ փրկեցիր Տեր, քո ཐանկագին արյունով Տեր։ Չնայած իրտեիք քան մեղք ունենք մենք դեր։ Չնայած իրտե թե ովենք մենք, այլ նայեցիր դեր քես, քո արիանն ա դեր, որ դու թափեցիր մեր համար դեր։ Ու շնորհակալ ենք դեր, որ դու գնացիր մեզ, ամենաթանկ գնով դեր, որ քո կյանքը տվեցիր մեր ամեն մեկիս համար։ Շնորհակալ ենք դեր, որ քո արիան մեջ կա զորություն դեր, որովհետև քո մի կաթիլ արիան մեջ դեր այնքան զորություն կա, քան ամբողջ դժողքի զորությունը իրար հետ գումարած դեր։ Դու կարող ես տեր, ամեն մեկի սրբել տեր, ամեն մի քո անունը կանչողին տեր, դու կարող ես տեր սրբել։ Ու իմ աղոթքն ահայ։ Ամեն մի քես կանչողին տեր, որ ունենա իր մեջ տեր Սուրբ Հոգուց այդ վկայությունը տեր, որ իր մեղքերը մաքրված ա տեր, որ ինքը գնված ա <th>նք գնով տեր որ ինքդ ཐանկարժեք հատեր, որովհետև գնվել ակոմենա թանկ գնով տեր, քո արյունով տեր։ Ու մենք շնորհակալ ենք տեր, որ դու տվեցիր քո կյանքը մեր համար տեր, Գողգոթայում խաչի վրա։ Ու մենք գալիս ենք տեր քեզ երկրպագելու, քեզ փառաբանելու տեր։ Հալելույա Հիսուս չան։ Հալելույա տեր, փառք է Հիսուս։ Ամեն տեր։